կելիր ստատոլն էր, սրանք ամենը կպոխանցեն գազոջախի մոտ, այսպես, կարիք ունեմ այստեղից մեր պապրիկան, շատ բարի, նաև չմորանա մեր ձետը, այսպես, հիանալի, մի փոքրել աղ, և անշուշտ սև բղբղ, գերազանց, հիմա ինչ եմ անում, իմ կատավան արդեն տաք է, քանի որ այդ նախորոք պետք է տաքացնել, միջին տաքության գրակի վրա, հիմա սրան ես կավելացնեմ, ես աչկաչապով եմ լցնելու, բայց պետք է լինի մոտավորպես 5 կերակուրի գթալ, ուրեմն իսպանական ձիթապտղի ձետ, բավականին լեցուն է լինում, սա իմաստունի, սրան հիմա ավելացնում եմ, ուրեմն մեր կարմի փոխտեղ մերը, տեսնեք սրանք արդեն տացնում, ահա չմորանամ նաև սրան ավելացնել մեր սխտորը, մի փոքրել, և մի փոքրել ուրեմն մեր համեմունքից, մոտավորապես մի պտկունցի չապով, շատ բարի, սա այսպես կողյուղթի, հիմա սրան ես կավելացնեմ, պետք է լինի թեի գթալի 1/4 չապով, բայց ես էստեղ պտխունցով այն կավելացնեմ, շատ բարի, այսինքն աչկա չապով, և հիմա արդեն սրա վրա կլցնենք մեր շուինտները, կթողնենք, որպիսի այս հիանալի ուրեմն գրակի վրա սրանք եսպեն, մոտավորապես ամեն կողմը, ասեն ես 3 րոպե չէ, ամենը միասին կարելի ասել 3-ից 4 րոպե, ոչ ավել, մինչև որ նրանք դինեն մի փոքր վարդագույն, դե ինչ հարկել է ռուստատոներ, հիմա եկեք մոտենանք ուրեմն ահա այստեղ, հիմա ես ցույցաբ, թե ինչ ենք անելու մեր կարակի հետ, ուրեմն այս մեծության կարակի ես կհան, դուրս կբերեմ մոտավորապես կեսը, ես հետո ձեզ արդեն բաղադրատոմսի միջոցով ամենը կտամ, ահա, սա այսպես, շատ բարի, դե ինչ, հիմա սխտորը ուրեմն քերիչով կանցկացնենք մեր կարակի վրա, ահա այսպես, մեկ և երկրորդը, խոշոր կտորը մեջ նկա, վնաս չունի, մենք դեռ այն կմանրացնենք, դրա ժամանակ կունենանք, շատ բարի, պոչերն անշուշտ պետք չունենք մենք, գերազանց, հիմա սրան ավելացնում ենք, ուրեմն ճիշտ կեսը, որն ավելացրել է, մոտավորապես յուրաքանչյուր կանաչից 1 թեյի գթալի չափով, սրան աղ ավելացնելու կարիք չունենք, քանի որ մեր կարակն արդեն աղի է, բայց մի փոքր սև պղպեղ անշուշտ չեր խանգարել, դե հիմա այս ամենը կխառնեմ միմյանց, դե ինչ ուրեմն, կարակն արդեն խառնված պատրաստ է մեր զանգվածը, վերցնում ենք այսպիսի որ պլաստիկ է տոպրակ, ահա, շատ բարի, դրեք է սա կտրեմ, հիանալի, հիմա, մեր ամբողջ կարակը, հենց այսպես, կպոխանցեմ, կտեղափոխեմ սրա վրա, որքան հնարավոր է դուրս կբերենք, այսպես, հոյակա, հիմա ուշադրություն դարձրեք, թե ինչ ենք անելու, և հիմա ես կարակը, ահա այս դիրքով մեր պլաստիկի միջոցով, ուղակի օրեն, ահա այսպես, կպտտացնեմ, և եզրերն էլ ամուր կպահեմ, որպիսի դուրս չկա, ճիշտ կոնֆետի նման, ահա, խնդրեմ հարկել հեռուստատողներ, ուշադրություն դարձրեք և ձգեք որ քան կարող է, որպիսի ամուր ստացվի, կոնֆետ ստացվեց, ես է հիմա կդնեմ սարնարանը, մոտավորապես 30 րոպե այն այնտեղ պետք է մնա, որպիսի պնդանա, մենք կարողանանք այն կտրատել, հեռուստատողներ շատ ուրախ եմ, որ վերադարձակ, ահա տեսնում եք մեր կարակը արդեն սառած պատրաստ է, ուրեմն ժամն է այն բացելու, կտրատելու, և ձեզ ցույց տամ, թե ինչպես եմ այն պատրաստելու, շատ բարի, սա այսպես, ուշադրություն դարձրեք, ահա այսպես, ուրեմն կվերցնեմ շատ բարակ կտորներ, և կդնեմ անմիջապես մեր հացերի վրա, բարակ, ոչ շատ, միջալոց ասեմ ձեզ, որ նմանօրինակ կերակուրներ ամեն օր չէ, որ ուտում եք, այդ իսկ պատճառով, եթե երբեմն մի փոքր է լիուայնություն լինի, անշուշտ եթե այն չի վնասի ձեր առողջությանը, վատ չի լինի, մեն աստիճանաբար մեր կարակը խնդրեմ, թե շրիմփի տաքությունից և թե ուրեմն մեր հացերի տաքությունից կսկսի հալվել և համը կլինի գերազանց, և այսպես շարունակ, դե ինչ սիրելի հեռուստատողներ, ահա տեսեք կարակը ինչպես է հավվել մեր հացի վրա, վերջի շրիմպն էլ կդնենք, մեր շրիմպները պատրաստ է, մա մեր սոուսն էլ ուրեմն մի փոքր էսպես շրիմպների վրա ուղակի
շաղ կտանք։ Գերազանց, ուղակի հուրիա կապ է։ Խոսք լինել անգամ չի կարող։ Եվ ես հիմա միջապես, քան որ այս վարկյանին բնակի կարիք էլ նույնիսկ չունեմ, կփորձեմ իմ այն որն է ամենագեղեցիկը, եւ կփորձեմ այն կհամտեսեմ ձեզ ասելու, թե արդյոք այն համեղ է, թե ոչ։ Մոգական է։ Մոգական է։ Ուղղակի բարերով նկարագրել չի, թե կարակի համը, իր այդ համեղներով հանդերձ, ինչպես հիանալի միանում միաձուվում է մեր շվիմպի համի հետ, բայց հիմա ամենակարևորը եւ իմ ամենա սիրածը մեր նախուտեսն է, մանկ վեշը, իմիջալոց, որի այս պոչի միսի, ասեմ ձեզ նաև սա էլ չմորանամ, որ ճիշտ լապստրուի համ ունի, սրան այսպես ժողովրդական լեզվով ասում են, ժողովրդական այսպես ասած խոսակցության մեջ ասում են, որ սա աղքատ մարդու լապստր է, մանկ վեշը, սա էլ այսպես ուղակի իմիջայլոց մեջ բերում։ Գիտեք, եթե ես հիմա որքան էլ ասեմ, բացատրեմ, թե որքան համեղ է, գովեմ այսպես ասած իմ պատրաստած կերակուրը, միևնույն է, դա այնքան իրական չի հնչի, որքան որ դուք երբ ինքներդ այն պատրաստեք, հրամցնեք ձեր ընտանիքի անդամներին, հյուրերին, բարեկամներին, ծանոթներին եւ նրանցից լսեք գովեստի խոստեր։ Եվ թեչ մեկին հրամցնելու կարիք էլ չունեք, պատրաստեք, ինքներդ համտեսեք եւ հետո կասեք՝ իրավացի ես թե ոչ։ Դե ի՞նչ արկել է ռստայտոներ։ Հուսով եմ դուք վայելեցիք, ըմբոշխեցիք այսօրվա գերակուրները, թեկուզի միայն տեսողականով, քանի որ ես ամեն կերպ, այսպես ասած, բայց հույսով եմ, որ կվերադառնա գալ չորեքշաբթի, կմիանանք ինձ, այսպես ասած, բարյախոշակի եթերում, եւ մենք նորանոր եւ ավելի համեղ կերակուրներ կպատրաստենք ձեր օգնությամբ։ Ձեզ հետ է Ռուզաննա Ասլանյանը, բարի ներձ, բայ բայ։